Սա Հայաստանի իշխանության մեսիջն է։ Չեմ բացառում, որ շարունակական բնույթ կկրի, բայց մեր հստակ դիրքորոշումը հետևյալն է։ Արցախյան հակամարտության էջը չի կարող փակված լինել առանց հաշվի առնելու 120 հազարից ավելի արցախցիների ինքնորոշման հարցը։ Սա հստակ է, և մենք շարունակելու ենք մեր պայքարը։ Խորհրդարանական լսումները լրացուցիչ առիթ են եղել նոր խուզարկությունների համար։ Գուցե նաև Ադրբեջանի հետ պայմանավորվածության արդյունք է, որ այս շենքի հարցը վաղ թե ուշ լուծեն։ Երեկվա մեր միջոցառման պատասխանն է սա։ Այսօր առավոտյան ներկայանում են Արցախի ներկայացուցչության շենք և սկսում են խուզարկություն։ Խուզարկության գործողություններն իրականացնելու ժամանակահատվածը պատահականություն չէ։ Ավելի քան վստահ եմ, որ սա այն արշավի շարունակությունն է, որ իրականացվում է ներկայացուցչության շենքի նկատմամբ։ Հայաստանի իշխանությունը փորձում է Ադրբեջանի համար ականջահաճո, նրանց քիմքին հաճելի գործողություններ իրականացնել, ցույց տալու համար, որ որևէ կերպ թույլ չի տալու արցախցիների իրենց վերադարձի հետ կապված կամ խախտված իրավունքների վերականգնման ուղղությամբ որևէ աշխատանք իրականացնել։